որևէ մեկին սիրելու համար երևի թե պետք է նրան նախ ճանաչել։ Ճանաչելու համար պետք է տեղեկություններ ճշտել, ձեռքի տակ ունենալ զորավոր փաստեր։ Հաճախ խոսում ենք Հայր Աստծո, Որդի Աստծո, Սուրբ Հոգի Աստծո մասին և չգիտենք, չենք ճանաչում կամ քիչ ենք ծանոթ նրանց ու նրանց էությանը, նրանց զորությանը։ Այս երեքին անվանում ենք Սուրբ Երրորդություն, 3 անձեր, բայց մեկ միասնություն։ Երբ որ ասում ենք մեկին սիրելու համար պետք է ճանաչել, երբեմն այդ մոդելը չի, որ աշխատում է այդպես։ Երբեմն լինում է այնպես, որ պետք է սիրես, որպեսզի կարողանաս ճանաչել։ Եվ եթե խոսքը աստվածային ճշմարտությունների մասին է, եւ եթե խոսքը Սուրբ Երրորդության մասին է, ապա հավատքից ու հավատարմությունից եւ սիրուց է ծնվում նաեւ աստված ճանաչողությունը։ Մեկը մյուսով պայմանավորված են։ Եվ այստեղ եթե մենք ակնկալում ենք, որ մեր մտքով կկարողանանք լիարժեք հասկանալ եւ հետո որոշել սիրում ենք կամ չենք սիրում Աստծուն, այստեղ բնականաբար մենք երբեք հաջողության չենք հասնի, որովհետեւ Աստծո հետ մեր կապը ոչ թե մտքով է, այլ սրտով է։ Եվ Աստծո նկատմամբ սերը, Աստծո նկատմամբ հավատարմությունը մեզ առաջնորդում է ավելիով բացահայտելու Աստծուն։ Ամենասկզբում 5 տակարյանյան շրջանում մենք ճանաչում էինք մեկ Աստծո, որ գոյություն ունի մեկ Աստված, որ բոլորիս հայրն է, արարիչն է, Տերն է, Փրկիչն է եւ ամեն ինչ։ Բայց հետո ժամանակի ընթացքում քիչ-քիչ Աստված բացահայտվեց մարդկանց, Որդի Աստված, հետո Սուրբ Հոգի Աստված։ Ժամանակի ընթացքում մարդը երբ որ պատրաստ եղավ ընկալելու ավելին, Աստված այդ նույն ժամանակի ընթացքում բացահայտեց ինքն իրեն մարդկանց եւ այստեղ շատ հաճախ բնականաբար աստվածաբանական վեճերի եւ տրամաբանական ձևակերպումների մեջ կարող են հակասություններ, թվացial հակասություններ առաջանալ, որովհետեւ մենք հաճախ այդ շեշտադրումներն ենք սխալ դնում։ Մենք խոսում ենք մեկ աստվածության մասին, մեկ Աստծո մասին ենք խոսում։ Ինչպես որ մարդը 3 բաղադրիչներ ունի՝ մարմինը, հոգին եւ միտքը, բայց ինքը մեկ ամբողջություն է, մարդ է։ Նույն Աստված այդ 3 անձինք մեկ աստվածությունն են ներկայացնում եւ եթե մենք ասում ենք Հայր Աստված, մենք նկատի ունենք նաեւ Որդի Աստծուն, Հոգի Աստծուն, եթե մենք ասում ենք Հոգի Աստված, մենք նկատի ունենք Սուրբ Երրորդության 3 անձերին։ Օրինակ մարդը ինքը իր մեջ ունի հարաբերություն, ինքը իր հետ, իր ներսում մտածում է, խոսում է, երկխոսում է ինքը իր հետ, ներքին որոշումներ է կայացնում։ Նույնն էլ Աստված այդ Սուրբ Երրորդության 3 անձինք Աստծո ներքին այդ հարաբերության դրսևորումներն են։ Եթե չկա ներքին հարաբերություն, չկա կյանք։ Այս ամենակարևոր պայմանն է։ Եթե մարդը չունի ներքին հարաբերություն, ուրեմն այդ մարդը չունի զարգացում, չունի կյանք։ Հետևաբար, այստեղ շատ կարևոր է, որ մենք Աստծուն հասկանալու, Սուրբ Երրորդության խորհուրդը հասկանալու համար ոչ թե տրամաբանական բացատրություններ փնտրենք, այլ մեր սիրտը բաց անենք Աստծո առաջ եւ այն պարզ ճշմարտությունները, որոնք մեզ բացահայտվում են Սուրբ Գրքի միջոցով, մենք կարողանանք այդ ճշմարտությունները ընկալել, ընդունել եւ դրանով առաջնորդվել։ Իսկ այստեղ ամենակարևոր պայմանը սերն է։ Եթե կա այդ սերը, ուրեմն սիրո միջոցով, սիրո առաջնորդությամբ մենք կարողանանք շատ ավելին բացահայտել։ Հայր Աստված Սուրբ Երրորդության առաջին անձն է, որին չգիտես ինչու, նույնիսկ առանց ճանաչելու առաջինն ենք դիմում մեր աղոթքներում. Հայր մեր, որ հերկինս ես, այնպես, ինչպես աղոթել սովորեցրել է մեր Տերը Հիսուս Քրիստոս։ Մենք գուցեև բավարար գիտելիքներ չունենք Հայր Աստծո մասին, գուցեև որոշակի ծանոթ ենք Հայր Աստծո կերպարին, բայց նրան դիմում ենք պարզերես, մեկ-մեկ գոհանում, որ մեր աղոթքը լսեց, մեկ-մեկ էլ կոտրվում, հիասթափվում, չարանում, որ անպատասխան մնացինք, այսինքն չտրվեց մեր ուզածը, իսկ իրականում Հայր Աստված նա է, որի ուզած կամեցածով է ամեն ինչ։ Բոլոր ժամանակներում մեր բոլոր խնդրանքները ուղղված են դեպի Աստված։ Նույնիսկ եթե դուք մեր ժամերգությունները նայեք, ժամերգություններ կան, որոնք ուղղված են Հայր Աստծուն, ժամերգություններ կան, որոնք ուղղված են Որդի Աստծուն, եւ կան ժամերգություններ, որոնք ուղղված են աղոթքները մեր ուղղված են Հոգի Աստծուն, բայց այս բաժանումը շատ պայմանական է եւ եթե մենք ասում ենք մեր աղոթքը ուղղում ենք Հայր Աստծուն, այդ չի նշանակում մենք Քրիստոսին անտեսում ենք կամ Քրիստոսին չենք դիմում կամ Սուրբ Հոգուն չենք դիմում։ Հայր Աստծուն դիմելիս մենք բնականաբար նաեւ
խոսում ենք Սուրբ Երրորդության մասին։ Այստեղ բաժանում չկա, պարզապես այս բաժանումը մեր ընկալումների մեջ է ավելի շատ եւ ավելի ճանաչելու, ավելի բացահայտելու հնարավորություն է տալիս մեզ։ Հայր մեր աղոթքի մեջ, այո, մենք դիմում ենք հենց այդպես հայր մեր, որովհետեւ սրանով Աստծո հայրությունն է բացահայտվում եւ ինքը բոլորիս հայրն է, արարիչն է, պահպանողը մեր մասին հոգ տանողը, մեզ կյանք պարգևողը եւ այս իմաստով Աստված բոլորիս հայրն է։ Եվ Աստծո հայրության այդ դրսևորումը մեր կյանքում ենթադրում է նաեւ մեր կողմից հնազանդություն, խոնարհություն Աստծուն։ Իրականում Աստված մարդուն բացահայտվում է այնքանով, որքանով մարդը դա կարող է ընկալել եւ կարող է դա ընդունել։ Ինչպես որ մանկահասակ երեխային ծանր կերակուր չենք տալիս, որովհետեւ չի կարող մարսել։ Երբ որ մարդկությունը ավելի իր սկզբնական շրջանում ավելի այդ մանկության փուլում էր, Աստված մեզ հայտնվեց իբրև Տեր, Արարիչ, իբրև Հայր, իբրև Հոգացու մեկը մեր կյանքում։ Երբ որ մարդիկ ավելի դարձան ավելի չափահաս, գիտակից առումով ավելի չափահասության, եկավ Քրիստոս Աստված։ Եվ ինչպես է ծնող երեխա հարաբերություն, չէ՞, երբ որ երեխան փոքր է, ծնողը երեխայի հետ խոսում է կարելիով եւ չի կարելիով, սկսում է սովորացնել, երբեմն նույնիսկ պատժում է կամ երեխային զսպում է, սանձում է, եթե երեխան սխալ ընթացքով է գնում, եւ սովորեցնում է երեխային կյանքը ապրելու այդ ճիշտ կանոնները։ Երբ որ երեխան դառնում է չափահաս, ծնողը արդեն երեխայի հետ խոսում է հավասար ընթավասարի, իբրև ընկեր, իբրև բարեկամ։ Եթե նույնիսկ երեխան սխալներ է թույլ տալիս, ծնողը կարող է ասել ոչինչ, մենք միասին կհաղթարենք, ես քեզ կօգնեմ, ես այդ պատասխանատվությունը կվերցնեմ իմ վրա։ Ճիշտ նույն ձևով, երբ որ եկավ Քրիստոս, մարդիկ հասան իրենց չափահասության տարիքին եւ պատրաստ էին արդեն մարգարեների միջոցով, մարգարեությունների միջոցով, մարդիկ արդեն պատրաստվել էին ընդունելու որդի Աստծուն, ճանաչելու Քրիստոսին։ Եկավ Քրիստոս աշխարհ եւ մեզ հետ խոսեց հավասար ընթավասարի։ Եթե մենք մարդկությունը մեղք էր գործում, Քրիստոս եկավ ասեց ոչինչ, ես կներեմ ձեր մեղքերը։ Մենք սիրով միասին կհաղթարենք եւ նույնիսկ երբեմն երբ որ երեխան մեղքի սխալներ է գործում, ծնողը պատասխանատվությունը վերցնում իր վրա, Քրիստոս ավելիով դա արեց։ Մեր բոլոր մեղքերի պատասխանատվությունը, մեր բոլոր մեղքերը վերցրեց իր վրա եւ մեզ տվեց ճանապարհը սիրով առաջնորդվելու եւ այլևս չսայթակելու եւ չմեղանչելու։ Հետեւաբար այս իմաստով Քրիստոս մեր հայրն է, Սուրբ Հոգին կրկին Հայր Աստծո լավագույն մեր կյանքում բացահայտումն է։ Իսկ երբ որ ասում ենք Հայր Աստված, մենք կրկին չենք բաժանում, մենք էլի Սուրբ Երրորդությունը նկատի ունենք։ Հավատո հանգանակում, որը մեր հավատքի հիմքն ու բանաձևն է, ասվում է. Հավատում ենք մեկ Աստծո, ամենակալ Հորը, երկնքի եւ երկրի, երևելինների եւ աներևույթների արարչին, ինչպես նաեւ եւ մեկ Տիրոջ Հիսուս Քրիստոսին, Աստծո որդուն, ծնված Հայր Աստծուց, միածին, այսինքն Հոր էությունից։ Սրանով արդյոք ամբողջացվում է Հայր Աստծո կերպարը եւ արդյոք քրիստոնեության մեջ Աստծո որպես Քրիստոսի Հոր գաղափարը տարբերվում է Աստծո որպես արարչի ու բոլոր ժողովուրդների Հայր գաղափարից։ Բնականաբար հավատո հանգանակը մեր դավանանքի ամբողջական բանաձևումն է եւ բնականաբար մեր եկեղեցու հայրերից տիեզերական ժողովների կողմից ընդունված այս բանաձևը հավատքի լիարժեք եւ ամբողջական արտացոլումն է մեր դավանանքի։ Իհարկե Աստծուն մի դեպքում մենք կոչում ենք արարիչ, մի դեպքում կոչում ենք հայր, մի դեպքում կոչում ենք մեզ փրկիչ եւ այլն, բայց բոլոր այս հատկանիշները ընդամենը որակումներն են Աստծո դրսևորման մեր կյանքում։ Այդ հատկանիշները մեկը մյուսից անջատ չեն, մեկը մյուսի հետ կապ ունեն միանշանակ եւ մեկը մյուսով են պայմանավորված։ Եթե Աստված մեր Տերն է, մեր արարիչն է, Աստված նաեւ հոգ է տանում մեզ համար, Աստված մեզ փրկության է առաջնորդում, Աստված խնամում է, Աստված պահպանում է մեզ։ Այսինքն այդ հատկանիշները ընդամենը Աստծո տարբեր դրսևորումներն են մեր կյանքում, բայց հավաքական առումով Աստված բոլորիս արարիչն է եւ եթե ասում ենք Աստված բոլորիս արարիչն, ուրեմն բոլոր այդ հատկանիշները դրա մեջ նաեւ ամփոփված են։ Հայր Աստծուն բնորոշում ենք որպես Տեր, արարիչ, ստեղծող, ստեղծիչ, Հայր, ամենակալ, ամենակարող, արքայի երկնավոր, արքայի երկնից, երկնային թագավոր, երկնային դատավոր, բայց նաև անհամբեր, աններող, ցասկոտ, վրեժով լեցուն, նույնիսկ բռնակալ, թերևս ամենաբնութագրականն Աստծո համար ամենակարող Տիտղոսն է, նա կարող էր չէ այնպես անել, որ ամեն ինչ իր սրտով լիներ, իր ծրագրի համաձայն,
հատկապես երբ աղոթքում ասվում է «Եղիցին կամ քո որպես հերկինս եւ հերկրի»։ Նախ մենք պիտի հասկանանք կոնտեքստը։ Բոլոր այդ հատկանիշները, որոնք թվարկվում են, ինչ կոնտեքստի մեջ են դրսևորվել եւ ինչ կոնտեքստում են դրանք ի հայտ եկել։ Երբ որ մենք ասում ենք Աստված պահանջ կոտ է, Աստված վրեժ է լուծում եւ այլն, մենք խոսում ենք 5 կտակարանյան կոնտեքստի մասին, երբ որ մարդիկ առաջնորդվում էին ոչ թե աստվածային շնորհներով, այլ օրենքով։ Այսինքն հստակ էր, որ եթե կա օրենք, օրենքը չի կարող ներել, օրենքը պատժում է միայն, եթե խախտում ես օրենքը։ Ու այս իմաստով մենք պիտի պատրաստ լինենք դրան։ Քրիստոս հենց դրա համար եկավ աշխարհ։ Օրենքի իշխանությունից եւ այդ պատժից ազատեց եւ մեզ առաջնորդեց Աստծո շնորհի դաշտ եւ Աստծո շնորհի ներքո, որպեսզի մենք կարողանանք ապրել, որտեղ ոչ թե օրենքներն են գործում, այլ սերն է մեզ առաջնորդում։ Եթե ես ինչ-որ մեկի հետ հարաբերվում եմ օրենքներով, այդտեղ հոգի չկա շատ հաճախ։ Երբ որ ես ինչ-որ մեկի հետ հարաբերվում եմ սիրով, այստեղ բնականաբար այդ հարաբերությունը կարող է ավելի պտղաբեր լինել եւ ավելի օրհնություն բերել մեր կյանքի։ Հետեւաբար, այստեղ երբ որ ասում ենք Աստված պահանջ կոտ է, Աստված պատժում է եւ այլն, խոսքը այդ օրենքների մասին է, որովհետեւ Աստված ի սկզբանե զգուշացրեց մարդկությանը։ Օրենքը խախտեք կպատժվեք։ Եվ մենք համաձայնվեցինք դրան։ Եվ այսօր էլ շարունակում ենք շատ հաճախ, երբ որ չենք ուզում պատասխանատվություն վերցնել մեր կյանքի համար, ապրել ազատ, ապրել սիրով, այսպես դժվար է։ Շատ ավելի դժվար է։ Դրա համար մենք շատ հաճախ մտնում ենք օրենքի դաշտ, նույնիսկ 5 կտակարանյան օրենքներով ենք սկսում ապրել, այս կարելի է, սա չի կարելի եւ մենք սկսում ենք օրենքով հարաբերվել Աստծո հետ։ Այդպես մեզ համար հեշտ է, բայց այդ կյանքը մեզ ավելի ցամաքեցնում է։ Իսկ հարցի մյուս կողմը, երբ որ մենք ասում ենք, որ Աստված ամենակարող է եւ չէր կարող ամեն ինչ անել այնպես, որ սիրով լիներ, հենց այստեղ է ամբողջ խնդիրը, որ Աստծո ամենակարողությունը ենթադրում է նաեւ, որ ինքը կարողացավ մարդուն տալ այնքան ազատություն, որ մարդը նույնիսկ կարող է Աստծուն մերժել։ Իհարկե մենք երբևէ կասկածի տակ չենք դնում Աստծո ամենակարող լինելու հանգամանքը, բայց երբ որ մենք խոսում ենք սիրո մասին եւ մարդ եւ Աստված հարաբերության մեջ այդ սիրո կարեւորության ու գերակայության մասին, ամբողջ խնդիրը կայանում է նրան, որ մարդը պետք է պատասխանատվություն վերցնի բոլոր արարքների համար, եւ լավ, եւ վատ։ Եվ Աստված մեզանից սա է ակնկալում։ Այստեղ Աստված չի միջամտում։ Այստեղ Աստված մեզ թողում է լիարժեք ազատ եւ այստեղ շատ ավելի կարեւոր է հենց այդ սերը մարդկանց միջև եւ նաեւ Աստծո նկատմամբ։ Ոստի երբ որ շատ հաճախ այսօր մարդիկ ասում են, այսքան չարիքներ, այսքան դժվարություններ, արհավիրքներ, ինչի Աստված չի միջամտում, չէր կարող Աստված այնպես անել, կարող էր։ Բայց այդ դեպքում մենք այդ հնարավորությունը չէինք ունենալու հրաշալի կյանքով ապրելու։ Հովհաննեսի ավետարանում կարդում ենք. որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին ուղարկեց, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանքն ունենա։ Արդյոք միայն Աստծո սերն էր պատճառը, որպես միջնորդ որդուն աշխարհ ուղարկելու համար։ Ես կարծում եմ, որ ամեն ինչի պատճառը սերն է։ Այսօրվա մեր կյանքում, մեր կյանքի սկզբի, մեր կյանքի ընթացքի եւ ամբողջ մեր կյանքի համար։ Իհարկե այդ սերն էր պատճառը, որ Աստված ստեղծեց աշխարհը, ստեղծեց մարդուն եւ այդ սերն է պատճառը, որ Աստված մարդացավ, եկավ աշխարհ եւ մեզ փրկության առաջնորդեց։ Իհարկե սիրով է պայմանավորված ամեն բան եւ այդ աստվածային սիրո մեջ ամեն ինչ Աստված է։ Այսպիսին է Սուրբ Երրորդությունը՝ Հայր Աստված, Որդի Աստված եւ Սուրբ Հոգի Աստված, երեք անձեր, մեկ միասնությունը։ Եվ այսպիսին է սերը, ամեն լավի պատճառը, ամեն լավի առաջմղիչը։ Աստվածային սերն է դիեզերքի ամենամեծ ընծան, առաջնորդվենք սիրով, որովհետև սիրուց է սկսվում ճանաչումը և ճանաչումից է ծնվում սերը։